Բարի լույս սիրելիներ։ Այսօրվա հոգևոր նախաճաշը Գործք առաքելոցի 9-րդ գլխից է, որտեղ պատմվում է, թե ինչպես Պողոս առաքյալը, Սողոսը, գնում էր հալածելու քրիստոնյաներին եւ տեսիլքի միջոցով կուրացավ եւ Տերը պատվեր է տալիս Անանիա անունով մեկին Դամասկոսում, որպեսզի գնա եւ աղոթի Պողոս առաքյալի համար, որպեսզի սա տեսնի եւ դարձի գա եւ ծառայի Տիրոջը։ Տեսեք այդ հատվածը։ Անանիան պատասխանեց. Տեր, շատերից լսեցի այդ մարդու մասին, թե որքան չարիքներ է արել Երուսաղեմում քո սրբերին։ Եվ այստեղ էլ քահանայապետերից իշխանություն ունի կապանքի տակ պահելու բոլոր նրանց, որ քո անունն են կանչում։ Տերը նրան ասաց. գնա դու, որովհետև նա ինձ համար ընտրյալ անոթ է, իմ անունը տանելու հեթանոսների, թագավորների եւ իսրայելացիների առաջ, քանի որ ես ինքս եմ նրան ցույց տալու, թե նա ինչքան պետք է չարչարվի իմ անվան համար։ Սիրելիներս, Անանիան վկայում է, որ Պողոս առաքյալը հալածող է քրիստոնյաների եւ ասում է, որ Տեր, պետք չի այս մարդու մասին ես լսել եմ վատը միայն, եւ Տերն ասում է դու գնա, նա ինձ պետք է։ Ես մեմ մի շատ կարևոր կետի անդրադառնանք, թերևս ինձ համար։ Որքան էլ մարդը մեղավոր է, որքան էլ սխալ է ապրել իր կյանքը, բայց երբ Աստծուն պետք է, այդ մեղավորը դառնում է անոթ Տիրոջ համար։ Նա դառնում է ծառայող Տիրոջ խոսքի տարածման։ Նա դառնում է վկայողը իր անձով Տիրոջ։ Ինչքան մարդիկ կան շատ, որ տարատեսակ մեղքերի մեջ թաղված են եղել։ Եվ հետո լսում ես վկայություն իրենց կյանքի մասին, թե ինչպես են դարձի եկել, դարձել դեպի Աստված։ Եվ ինչպես են խոսում այն հավատքի մասին, որ իրենց ազատագրել է։ Ուրեմն երբեք ուշ չէ եւ երբեք պետք չի մտածել, որ որևիցե մեկը չի կարող դառնալ դեպի Աստված։ Եթե Տերը ուզի, նրան անոթ կդարձնի իր խոսքի տարածման։ Այնպես որ աղոթենք բոլորիս համար, բոլոր մեղավորների համար։ Խնդրենք Տիրոջը, որ յուրաքանչյուր մեկին դարձի ապաշխարության ճանապարհ տա եւ վստահ լինենք, որ չկա անձ այս կյանքում, որ Տիրոջը պետք չէ։ Ամեն մեկն էլ պետք է։ Ամեն մեկը ըստ իր կարևորության եւ կարելիության։ Թող որ Տերն ընտրի յուրաքանչյուր մեկին։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ։ Աստված օրհնի ամենքիս։